Ja, Leute, das ist ja immer da auf Minecraft. Oder ich schuss es, es ist auch wieder ganz. Amina Wachinal und Wai Horosarev. Aschkiste Kang Jorjan. Denk, ich gehe immer Matarik Nikov Mart ganz Mangang. Hängt es Verchine, Matarik, Matarik. Nein, Meng, Inke, Bomjaha, Waki, Vazvazuma, Vagzalov. Փողեր 2500, ոնց որ թե մի քիչ զարգացած է։ Սկուտերը վերցե, արագ հասցնենք հետևից։ Լնայի, ըհա, ըհա, տեսար ինձ, տենան կճանաչի ինձ, բարև ախպեր։ Գալասավոյով հետը կխոսամ։ Մատարի գրումա դու ես։ Հա, ախպեր, ես եմ, ես եմ։ Ուրեմն դու պատահականությամբ ընտրվեցիր ու ես քո 10 ցանկությունը հիմա անելու եմ։ Լյուբոյ բան, կարևորը չթալանվեմ ես։ Լավ, ըհա, համաձայնվեց, դե բարձը։ Եթե դուք եք ուզում խաղակ ես սերվերում, ինչու ոչ նաև հայտնվեք իմ վիդեոյի մեջ ու ամեն վիդեոյում մասնակցեք 10 ռուլետկայի խաղարկության, մտնում եք մենյու, պրոմո կոդ, ստեղ գրում եք մատարիկ, կոմենտներում գրում եք ձեր նիկը ու արդեն իսկ ավտոմատ մասնակցում եք 10 ռուլետկայի կոնկուրսներին, դե ինչ անցանք մեր վիդեոին։ Դե ինչ, էլ չձգձգենք, միանգամից սկսենք, գնացինք, առաջի ցանկությունը 10-ը։ Ինձ ընդունես քո ֆամ։ Ну լավ, ընդունենք, ժող ջան։ Հեշտ ցանկություն է։ Պրոբլեմ չկա, даже RPL գիդի չոտկի է, ժող ջան։ Ընդունում ենք Սեմյա։ Ահա, էսի քո առաջի ցանկությունը, հիմա դավա երկրորդը։ Ինձ Bugatti կտաս։ Օրը, էս ինչ ախորժակ ունի ժողս։ Մի վարկյան, լավա որ ես ադմին եմ, կարամ Bugatti սպավնանեմ, որովհետև եթե ադմին չլնեի, վեսամտ տակ էի տալու, որտեղ Bugatti չէի կարա ճարեի։ Ահա, ախպեր ջան, էսի քեզ Bugatti-ին կարաս քշես վայելես ու լսում եմ երրորդ ցանկությունը։ Կարևորը շատ թանկ բան չուզի էլի մեզնից։ Ուզում եմ skin տաս։ Ինչ skin ես ուզում։ 36։ Օրը, էսի ինչ skin-ն է, մի վարկյան։ Հələ տեն, յորը լնդե։ Պալկովնիկի skin-ն ա ուզեմ մեզնից։ Այս ուրիշ գրումա, արա Ախպեր պալկովնիկի սկինը ուզեց մեզնից։ Հեսա մեր տուննա ձեռներիցս առնելու աչքից։ Լավ ախպեր ջան, այս ցանկությունը տե արեցի, հիմա լսում եմ մյուս ցանկությունը։ Էլի լավա, հələ որ փող չենք ծախսը, հələ որ մենակ ադմինքեն ենք օգտագործել։ Դա 4 ցանկությունն է, հիմա էլ քարիրեք սկինը տամ։ Արա, վсё, հիմա էլ դառավ Minecraft-եր։ Այ ախպեր, կարո՞ղ ես ախ ցանկությունները սկին ուզես, հələ տենանք էլ ինչ ես ուզում։ Մյուս ցանկությունը պատպիսկա եղեք, լավ, դա չենք հաշվում։ Հիմա ինձ skin tour, բայց խաղի։ Այսինքն սովորական skin ես ուզում։ Արա ժողս, ես skin չունեմ, հլը սպասի, սպասի, մի հատ ինձ skin ա պետք ճարել, լեկեք farm-ում հայտարեմ։ Տղեք ով ա skin ծախում, տենանք մի հատ ով ա skin ծախում, որտեվ մեկա ինքը խաղից դուս գա կորելու է։ 140-ը skin-ա ծախում, բարև ախպեր ջան, մի հատ skin ծախել ինձ։ Արագ ծախենք, այդան կհասնենք այն տղուն, քանի չի կորել։ Յա, դաժը պրոստը փոխանցեց, հա, տալու տեղը։ Լավ, եկեք բայց փող տանք իրան։ Հետ էթանք այն տղու մոտ, ուրա, ուրա։ Յա, արես ուր է եկել, մի վարկյան։ Էսի մեր Սեմյայի տունն է, տեղավորվել ես, հա, արի, արի։ Տակ, արի, քո skin-ը տանք, Paradise 363, հələ հակի տենանք։ Դոզեց։ Всё, դարար մաֆիոզնիկ ախպեր։ Հա, հիմա 5-րդ ցանկությունը տամ լսում։ Հա, չէ, 6-ն է, 6-ը։ Ռուլետկա տաս։ Յա, յա, միանգամից ռուլետկա, լավ, օքեյ, օքեյ ախպեր ջան։ Լավ, մի հատիկ տանք, չի ասում քանի հատ ես գծիբություն կանեմ եւ մի հատիկ կտամ։ Ահա, ֆրցրա, տենանք ինչ հանգնում ախպեր ջան։ Ահա, ինչ հանգե։ Դուք տենանք աչքից վատ XP-ն հանգե, նայեք, 10 դոնատ։ Լավ, այս ցանկությունը հələ որ ծախսեցիր, մյուսն եմ լսում։ Ավտո եմ ուզում։ Լավ, եթե ավտո ես ուզում, միանգամից հելնենք ուրեմն ավտոբազար։ Всё ժողս, երկուսով տեղափոխվեցինք ավտոբազար։ Դե ասա, ասա տենամ որն ես ուզում։ Կարևորը չբռնի եսի միշտ հանգանոց ավտո ուզի մեզնից։ Լավ, այստե կայնացներից որն ես ուզում։ Լավա ժող, լավ բրծանք, էժան ավտոներ են։ Էժան ավտոները աչքից բրծնենք։ Այսի, այսի լավն է, ոնց որ կուզես։ Որ գոնե էսի ուզի, ժող ջան, էսի ուզի, ես ծախսի տակ չընգնեմ ախպերական։ Բժշկի ավտո է, նայեք լրիվ սպիտակ գույնի կայֆոտ։ Սա թո նայի տենանք ուզում ա թե չէ։ Դա տենանք ի՞նչ կա, նիտրո բան, տանիրովկա, համարյա սաղ ավտոն։ Всё ուզում ես, էսի քո համար առնեմ։
Սպասի մի հատ նայեմ ասեմ, արա դե լավ էլի ախպեր ջան։ Արա գնացե Մերսեդեսը թողե վազես նայում։ Աշկիս ավելի թանկավ դե ուզում ջող ջան, աշկիս ուզում ամ ես քցած լինի բաբշե։ Լավ, էսի ինչ ա, էսի արա իր ճուզ ես էսի, ախպերական ճ Արա էս ինչ ա, հլս դե ժող ճան, հլա էս ավտոն ինչ լավն ա, արա ասում ա բերուկ, կարվրո շատ թանք չրնի ժողս, տակ, մեկ ու հինք, բրատան զա այդինը չտիրի կիտայ, մեկ ու չորսով ոնց որ հետը խոսում ենք, արա էս ինչ, իշկ կյանք ավտոյա, բայց լավ ընտրություն արեց, մի քիչ թանգա, բայց դե լավն ա, սյո, մեկ ու չորսով առնում ենք, արի նստի ախպեր ճան, նստի վայելի ավտոտ, հա, վայ քեզ պտի ծախեմ, սպասի, Սյո 363-ին 10 հա այդքան փող չունի, չէ։ Սյո 10000 փոխանցեցի իրան ու ծախում եմ ես մեքենան։ Դավայ առ ախպեր ջան, առ բրցնենք, քանի հատ ընդ է մնաց։ Ֆու ժող ջան, 1400 ըստե պրոստը տակ տվինք։ Սյո ախպեր ջան, լսում եմ քո մնացած 3 ցանկությունները։ Արդեն դարանք ջին, ժող ջան, 3 ցանկությունով։ Բայց ասեք կյանք ավտոյա հա էսի։ Երևի էլի ռուլետկա, բայց այս անգամ, արա այս անգամ կարողա շատ ուզի, մի հատ վայ վսյո թքա ես, դրանք ինչքան ա ուզում, 14 հատ, վայ հորը սարևարա, արա այդքան փող ունեմ ես, լավ հումոր եմ ա, վու սիրտս հոված հավախպեր, լավ ասա ասա, քանի հատ ես ուզում, 3 հատ, վու լավ պրծանք ժող ջան, 3 հատ ա ուզում, օքեյ, օքեյ, 3 հատին ես շատ համաձայն եմ, 363 տակ, բերեդայց, 363, 3 հատ, գնացինք ախպեր ջան, վրցրա տենանք ինչ ես հանում, ժոգում եք ավտո հանի ժող ջան, Եէ, օրա լավ բան անգ է ախպեր, ինչ անգ, 250 կա, հլն դե բախթը ոնց բերեց այ ախպեր, 250 կա հանեց, տենանք հաջորդից ինչ հատ ալի, Եէ, սուր է էթում, հա ինչ ընգավ, հա, գլխարկ, լավա, լավա, ժող ջան, գլխարկը հանե, Так, տենանք հաջորդ ինչա։ Վերջ պատտում ա վերջինը, ախպորպես ավտո ընկնի ժող ջան, շատ կդզի են որ 50 կա, նորմալ ա, նորմալ ա, 300000 հեչից աշխատեց ու մի հատ գլխարկ։ Վսյո, դու ունես վերջի երկու ցանկության հնարավորությունը, լսում եմ ու մենք իրար հաջող ենք ասում։ Հելը որ այսքան բան տվեցի ժող ջան, այդքան դոնատ տվեցի։ Վսյո ախպեր ջան, հիմա լսում եմ քո ցանկությունը, ուզում եմ կվարտիրա, վայ քու արա։ Կվարտիրաները թանկ չլինի ժող ջան, մի հատ էլ փող բանենք։ Գիտես կվարտիրայի տեղ, հլը տար առնեմ։ Հուսով եմ շատ փող չենք ծախսի ժողս կվարտիրայի վրա։ Ահա տեսել եմ քո վիդեոներում։ Օքեյ, օքեյ։ Դե գնացինք, որն ես ուզում, գնա առնեմ։ Տենանք որ դե ա ուզում։ Արա այս ով էր, վայ հորը սարև։ Ավտոն տրակ ծրինք ժողս, մի վարկյան, այսի լավ չեղավ։ Է, ավտո տրակավ։ Լավ, ոչինչ ախպեր ջան, հեսա կեթանք կհայտնվացնենք։ Bugatti tour տանեմ արագ, այ ճիշտ ասում, մեկը ավտոն ցենց տենց իրա մոտ կա, տակ, ես Bugatti հայտնվացնեմ, թող քշի մի անգամից, էսի չենք հաշվում որպես ցանկություն, ըհը, ոնց որ թե հասանք տեղ, հա, տենանք որ դեա ուզում, տակ, էսի ինչ ախպեր, էսի տուն ա, բայց դու ինձ կվարտիրա էր ուզեմ, տակ, ուրեմն ստե ոնց որ թե կվարտիրա կա, չգիտեմ, ազատ ա թե չէ, նու ես փողը կտամ, որ ինքը իրան առնի, մնում ա մի հատ ճարենք, էլի, դավայ ախպեր ջան, էսի զբաղված ա, ստե սախ, հելնենք հլը երկրորդ հարկ, էս ախպեր, սպասի, սպասի, արի, արի, ստե կա, եթե ուզում ես, տակ, 100000, ֆու, լավ պրծանք ժող, 100000-ով աշկից պրծանք, լավ պրծանք ժողս, 100000-ով էստե պրծանք, հլը թո առնի մտնենք ներս, դրանք ինչ կա չկա, տելևիզոր, հա, դաժե կարելի ա նայել, ուրեմն ստե ինչ ա, զուգահեռ մի սենյականոց հենց կվարտիրայա, վսյո, առավ ես տունը, լաձելեց մատարիկ մատարիկ, տունը տե առա, ավտո բանով սաղ ապահովեցի, հիմա լսում եմ քո վերջի ցանկությունը, հիմա ուզում եմ, խնդրում եմ, նորմալ բան թող ուզի, որ ես տակ չտամ, գոնե ես 3 միլիոն փողը մնա մոտս, ամենավախենալուն, վայ հորը սարև, աշկից թքանք ժողի ջան, Արամ, ախպեր ինչ ա ուզելու տենաս, զամըն տուր ինձ, վայ յարա, վսյո ժող, զամ ա ուզում սեմյայում, ախպեր զամ հա, որ լավ ժող խոստացել եմ, չեմ կարաչանեմ, պետի անեմ, նավսեք դա ես թողելու, եթե հանես քոմերում գրեմ, ժողս, ես ինչ կցել ա կցում ժող, նավսեք դա զամ ա ուզում, լավ ժողս, պտի տամ, չեմ կարաչտամ, F-Rank 363-5, 5-րդ ռանկ տալիս եմ, ու նավսեք դա ու չեմ կարափոխեմ, կարևորը վատ բաներ չանի մեր սեմյայում, ժող, սեմյայի անդամներ ինչ սկսի հանել, եթե տենց բանանի, իհարկե կվերցնեմ իրա զամը, բայց ժող ջան, ասել եմ, խոսքիս տերն եմ, պիտի անեմ, վսյո, ախպեր ջան, վսյո,
Այսքան ներ քո ցանկությունները, այսքան բան տվեցինք այս տղուն ժողս, բայց մի հատ սկրին հետո, հա, սկրինը, օքեյ, դա առանց ցանկության դավայ։ Պրծանք այսօրվա իր ցանկությունները, եկեք տեսնենք թե ով է հաղթել անցած խաղարկության մեջ։ Դե ինչ, հավաքվել է 424 կոմենտ ու հա ասեմ, ժողջ ջան, մոնտաժի ժամանակ մենակ ես հասկացա, որ այս տղայի համար արել էի 11 ցանկություն, այլ ոչ թե 10, բայց լավ, թո իրան լինի ժողս։ Ուրեմն առաջի տեղ մեր մոտ հաղթում է Էդգար Գևորքյանը, 5 ռուլետկա, թերթում ենք հաջորդը տենանք ովը, Art IM-ը հաղթում է մեր մոտ 3 ռուլետկա, թերթում ենք հաջորդը, 2 ռուլետկան հաղթում է Մատարիկ Լևը, կապնվեք իմ հետ Instagram-ով, որ տամ ձեզ ձեր նվերները։ Դե ինչ, այսքանով վերջացնենք վիդեոն, բոլորին շատ շնորհակալություն նայելու համար, չենք մոռանում դնել լայքեր ու գրել ձեր կարծիքները, բոլորին հաջողություն։